Այստեղից 9-ի խորհրդով թեքվենք աջ։ Եթե դուք չես գալիս իմ դպրոցի հետ։ Չաուշի հրապարակ չենք դուք գալու։ Այո, իմ դպրոցի հետ։ Հետ եմ ասում, դիմացի մայթը։ Հա։ Այս փողոցի անունը չէ, չգիտենք։ Ոչ մեկը չի։ Այս էլ անհայտ փողոց։ Սա կարծեմ Մազմանյան էր կոչվում, ոնց էր։ Չաուշի արձանի մոտից նկարել եմ այս փողոցը։ Ահա, հասանք Չաուշի արձան, հիմա պտտվենք, գնանք քո փողոցը, քո փողոցի անունը էլ չգիտես իհարկե։ Այս մեկը աչի վրայի փողոցը, Բաշին Ջաղյանը, այդ գիտեմ։ Բաշին Ջաղյան։ Այն վաղ որ թեքվենք, այն ստեղից կգայինք, այսքան ավելոր տեկանք։ Ես մի փողոցն էր բայովը սկսվում, բայց չեմ նշում անունը։ Լավ, էլի գնամ։ Հա, գնա, ես թեքվի։ Էլուր թեքվեմ, դու պեսեք ես փողոցը կանցկացնեմ։ Հա, էլ լավ։ Ստեղից մի անգամ ես կգնանք էլ հետո տուն։ Ահա, Ինեսան դասը պրծավ, քարտեզով քթավ, Բեկ-Նազարյան փողոցի վրա ենք։ Ապրես Ինես ջան։ Չեմ փողոցի անունը։ Բեկ-Նազարյան։ Բեկ-Նազարյանը գիտես ով է եղել։ Ուրեմն Համո Բեկ-Նազարյանը ռեժիսոր էր, առաջի հայկական ռեժիսորներից, որ կինո էին նկարում։ Հին կինոներ են, դու չես տեսել իհարկե։ Նամուս, բան ինչ որ սենց էր կոչվում։ Հետո մեր կինոստուդիան էլ է Համո Բեկ-Նազարյանի անվան։ Հայկական կինոները որ նայես, այն սովետի վաղտվա նկարած։ Սկզբից գրվում է Արմեն Ֆիլմ իմինի Համո Բեկ-Նազարյանը։ Այս կվարտալները չգիտենք, այս մեկը ասում ես 16-ն է։ Զախի վրայինը, հա։ Հա։ 16 թե 15։ 15 նվայթը։ Քո դպրոցը որ կվարտալում է։ 16։ 16-ը ուրեմն այն կողմն էր, հա։ Հիմա այս որ փողոց ենք մտնում, կարաս ես։ Ֆուչիկը։ Հա, ճիշտ է, ֆուչիկը։ Աչով գնանք, ֆուչիկով։ Այն ի՞նչ է, Գասպարով։ Դա գնանք, մտնենք։ Արմենիա էր գրած։ Մելկումով։ Մելկունով, Մելկում։ Հա, այդ մսի դա քիչի մի շփոթի, հազիվ եղածներն են ճոգում իներ։ Զախից Մալայան, չէ՞, Մալայանա կոչվում։ Ակնաբուժական։ Ակնաբուժական։ Ֆուչիկի այս սպիտակ շենքն էլ, որ երևում է, դիագնոստիկ կենտրոնն է, Արմենիա ՀԲՀԿ-ի հետևի մասում է գտնվում։ Այն մի շենքն է, որ երևած, նրանից հետո այդ Արմենիա ՀԲՀԿ-ն է։ Առաջվա ռեսպուբլիկական հիվանդանոցը, էլի Չերյոմուշկայի։ ՀԲՀԿ-ը նշանակում է Հանրապետական բժշկական կենտրոն։ ՀԲԿ-ը, ՀԲԿ-ը։ Արմենիա ՀԲԿ-ը։ Հիմա ստեղից թեքվենք, եթե չեմ սխալվում, Մարգարյան փողոցն է, 90-ը կստուգիմես։ Դեպի ձախ։ Դեպի ձախ։ Մարգարյանն այո։ Ուրեմն չենք սխալվում։ Թեքվում ենք Մարգարյան փողոց։ Այսպես առևտրական կազմակերպություններն ու ձախի վրա դու ես այգիում եղել ես ինձ։ Ես։ Հա։ Այո։ Լավն է, չէ՞։ Այո, ծիր հետ եմ եղել։ Հա, իրար հետ ենք եղել։ Ես դու փողը։ Հա, այն երեկոյան։ Լավ է, չէ՞։ Լավ սարքել են։ Հացնա ձմերը։ Ու նորից եկանք Հալաբյան։ Տեսեցինք Հալաբյան փողոց։ Այլ ես կողմից Հալաբյանը։ Հալաբյանով շարժվեցինք։ Մինուս
Ինչ նայեցիր Google-ում Հալաբյանի մասին, հլը պատմի։ Որ ինքը եղել է Մոսկվայի գլխավոր ճարտարապետը։ Յո։ Ուսարկել է։ Երևանում ինչ ասարկել։ Ես ասում։ Ռուսական թատրոն։ Հա, ռուսական թատրոն։ Մեկ էլ մեր հարևան է Լարիսա Ջոջայի նշում ես։ Ինքը հիմա Վարոնիժում է ապրում։ Մեկ էլ Վարոնիժի կայարանն է սարքել Հալաբյանը։ Հետո Կիևում է Քրիշաչիկի մասնակցել ԱՀԿ-ին, մի խոսքով ակադեմիկոս մարդ էր։ Էնա Թումոն էլ երևաց, հատ էլ Թումոն էս կողմից։ Էս էլ մարզա համերգային համալիրը։ Յո, մոլոդեց ինես Դեմերչանի անվանը, գիտես, չէ՞։ Կարճ ասած համալիրը։ Համալիր, հա, կոմպլեքս են ասում, էլի։ Ռուսերեն կոմպլեքս է։ Համալիր էլ են ասում։ Էս էլ կամուրջը, այն փողոցը որ փողոցն է։ Կիևյան, Google-ը մի իմանար էլ։ Էս էլ Կիևյան կամուրջն է։ Էս երկու շենքը դեռ ես լրիվ իրար նման են ինձ, ես։ Որ նկատես քաղաքում սենց կան երկու։ Երկու էս շենքերի նման։ Ավսոս շուտի շեիցից գտայիք ես։ Ես էլ Կիևյանով ենք գնում։ Տես Կիևյանի շենքերը մեծ մասը են հին շենքերն են մնացել, բայց տես ինչ սիրուն էին տուֆից սարքում։ Նկատում ես սյուներով, սյուների վրա քանդակած։ Ենվաղ դանդաղ հավեսով սարքում էին, չէ ինչ տապում։ Ու մոտեցանք Օրբելի հետ Խաչմերուկին։ Օրբելին անցանք, տես ես կողմն էլ արևը ընկել է, տուֆը սիրուն է։ Դու գիտես ուրիշ քաղաքներում նկատել ես, տուֆ չկա է, ես մենակ Երևանում է, սենց գույներով։ Դրա համար, որ ուրիշ քաղաքից գալիս են մարդիկ, շատ զարմանում են, ասում են, ինչ սիրուն քաղաքը։ Իսկ մենք սովորել ենք, չենք նկատում։ Լավ փողոց է այս Կիևյանը, այս հատվածը։ Բարեկամությունը լանցանք։ Ու մտանք ես որ փողոցն է, ինեսը։ Երնեք ես ինես։ Խի՞։ Գլուխը չես լցնում հանկաբան։ Ես էլ Քոչարն է։ Հա, ո՞յ։ Վայ։ Քո առաջվա դպրոցը Քոչարի վրա էր, թե։ Քոչարի վրա։ Նիկիչենկոմ էր, Զարյան էր ընդեղ արդեն այն մասը կոչվում։ Ես Քոչարով անգնացինք, հա։ Ես մեկը գիտեմ։ Յո, Գյուլբեկյանը գիտես, հա։ Քոչարի եւ Գյուլբեկյանի Խաչմերուկը։ Ճիշտ է։ Ես ինչ ասեմ, շտապում եմ, որ Կարմիլիսի տակ գնանք անգնի։ Այ այս շենքը ինուս է Զախի վրա, որ կա։ Այստեղ նկարիչներին արեստանոցներ էին տվել սովետի վաղ։ Դա ինչ է, դա գիտե դրսից եմ դուս բանել աստիճանը։ Գյուլբեկյանը անցանք։ Էս մեկն է, չէ՞ ձեր փողոցը, ստից պիտի թեքվենք։ Հա։ Ասել նորակառույցը։ Էս այն շտապողը, որ սիգնալը կապել էր։ Իրան թվում էր տիեզերքը թռնելու ուզած, հա։ Հիմա թեքվենք Վաղարշանը, չէ՞ ոնց որ։ Հա։ Վաղարշան։ Այ ժողովուրդը փողոց անցնի։ Այն էլ կրպակ խանութ են, հա՞, սարքել։ Հա։ Ահա, ստեղից թեքվենք Վաղարշան։ Այստեղ էլ սենց շինարարությունները։
նորից տեխնիկ սոնդուկյան փողոց։ Որն է, ես էր, չէ՞։ Տեխվեցինք։ Դեռ մեզ ինչ կուլտուրական են դիմեսը։ Այս շենքը չի հիշեցի, ես աչի վրա։ Այս շենքը ՀՀԿ-ն է։ Բայց մի վաղ դու հիշեր ինչ-որ։ Ենի ՀՀԿ-ն է, իսկ ոստիկանությունը։ Հա, ես հիշում եմ ինչ-որ պրոկուրատուրա բան։ Հա, այն մեկը ՀՀԿ-ն էր, հա, սկիզբը։ Մտնենք մի հատ էլ Հայատ ցույց տանք, էլի, չէ։ Ես Հայատի մեջտեղը սենց զավթել են, որ ինեսան խաղալու տեղ չունենա, հանկարծ առանձնատուն են կառուցը։ Սեփական տուն։ Սեփական տուն։ Այս սենց Ինեսային զրկել են Բաքից։ Ծանր մանկությունը, հա, Ինեսա մոտ։ Ու սենց դուս են գալիս նորից քոչար, մենակ Ինեսային իջացնենք։ Տեր մեզ Ինես, ինչ լավ պապիկը կատուներին կերակրում է ձեր Բաքի։ Ձեր հույսին են։ Հա, այս լավ էլ սասիսկիներ է տալի, նայի։ Հա, այս մենք էլ հավեսով կուտեինք, չէ՞ Ինես։ Եմ ես ինչ լավ մարդիկ կան։ Պարեցիր։ Հա, Ինեսան պարում է։ Ես էլ էտ առանձնատուն նայ։ Մոտիկից ավելի։ Դե գնացինք։ Մի հատ տեղից ասաց տես Սյունձես։ Լավ մնաք, ստես Սյունձես։